Բարոժ եմ, Պարոն Ուրիխանյան։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ, որ ընդունեցիք իմ հրավերը եւ հայלו առաջ եք։ Ես շատ շնորհակալ եմ։ Կարծեմ, այս առաջին հանդիպումն է, հա՞, հայלו առաջ եւ կան հարցեր, կուզենայի որ ինչեցնել։ Ճիշտնասած մեկ-երկու հարց կա, որ այնպես չի որ տեղավորում է մեր հարցազրույցի, հա՞, շարժանակում է թեմատիկ կարմով առհասարակ, բայց այնուամենայնիվ, քանի որ հանգային հնչեղություն են ստացել այս հարցերը, կուզենայի ե հստայմը այս հարցերը ձեզ շատ են տվել մեկ անգամ եւս հնչեցնել եւ հանրությանը իրազեկել եւ ինչ որ իմաստով փակել այս թեման։ Հայտնի է, որ ալալիչ կար գայքի խմբագրի հետ տատական գործընթացներ էին տեղի ունենում, Ձե դուք մեղադրանք ներկայացրեցիք, ձեր նկատմամբ մեղադրանք ներկայացված այն իմաստով, որ դուք ինչ-որ գործարքների մեջ եք եղել վետևի բանկի հետ կապված։ Կարծեմ շատերին այս process-ը հայտնի է։ Հիմա ընդհանրապես ինչու դուք ներքաշվեցիք սրա մեջ եւ ինչ ունեք այս թեմայի հետ կապված ասելու։ Եղել է որوشակի աշուադրություն եւ այդ աշուադրությունը կարծում եմ դեռ էլի Այս տեղի կունենա այնpars պատճառը, որ թեման շահարկվում է եւ շահարկվելու է բնական է։ Այն մարդը, որը չունի եւ ոչ մի բացառապես ոչ մի մտահոգության առիթ կամ դրվագ իր կանքում, ինչի վերաբերյալ կարող է հանգarts ապանջել այդ դրվագների լուսաբանման առումով կամ սпарնալիկների առումով դրանց վերաբերյալ տեղեկատվություն տարածելու մնականը պիտի ունենա խնդիր, երբ արճակաթվում է նման երևույթների հետ։ Ինչ VTB, ինչ VTB-ի հետ, հանքից ասած իսկապես ձվարճանում եմ։ Ամենից շատ པարզ է փոքր երկրում, առավել ևս հարաբերական գործ չի վերաբերյալ։ Սկսած ունեցածկից կարողությունից գործարկներից վերջածած բոլորի աչքի առնչ գտնվող մակերեսում տեղակայված բարձ երևույթներից ինչ վերաբերում է կոնկրետ երևույթին ը չափազանց մեծ ցավ է որ մարդիկ ունենալով անձնական շահախնդրություն նյութական պահանջ առաջ քաշելով չստանալով այդ նյութական պահանջի բավարարումը գումար պահանջելով չստանալով հետո բավարարումը սկսում են տարածել տեղեկատվություն, որ գիտեք, այսինչ մարթը կամ այսինչ կազմակերպությունը ватыն է, այդ թվում երբ շահարկում են պատերազմական, ազգային, զինվորի կյանքի ու արիան թեմաներ, դրանք չափազանց նուրբ եւ ներեցեք խիստ բարոյական yezurithner ու ձևակերպումներ են, դա անթույլատրելի է։ Ոստի մեγά դրանքը, որը առաջադրվել է այդ անձին, բախկացած է մի շարք mass-երից, ինձ վերաբերող mass-ը ամբողջը մի դրվագ է։ Ինչ վերաբերող mass-ով Զարհուրելի այն, որ բոլորի աչքի առաջ տեղի ունենում գումար վերցնելու գործողություն, բոլոր հերոստատեսությունները դա ցույցադրել են, որ գումարը վերցնում են ոչ թե зерքով, այլ գրքի մեջ դնելով, որ հեռախոսային SMS հաղորդագրություն են ուղարկում, ասում են՝ մի վերցրու KGB-ից մարդ կա, ներեցեք օտարալեզու հապավումը ցիտելու համար եւ դրանից հետո հայտարարում են որ գիտեք հետին թվով պայմանագիր են կազմում ինչը քննություն վարույթ իրականացնող մարմինը པարզել է արգարավելով համակարգիչը հետին թվով պայմանագիր են կազմում իբր համագործակցության վերաբերյալ Նրանից հետո օգտվելով նրանից, որ ես լրում եմ, օգտվելով նրանից, որ ես չեմ հակադարձում, փորձում են շահարկել, գիտեք, ամենաթողության՝ տիրույթ հանդիսացող ինտերնետային հարթակում այլ թեմաներ։ Ես չեմիջնելու այդ մակարդակի։ Անի Հովանեսյանին մեգադրանք է առաջアドվել ՀՀ քրեական ուժերի քի 182-րդ հոտվացի առաջին մասով եւ 182-րդ հոտվացի երկրորդ մասի 31 կետով հիմա ինչ փուլ եք արդեն դուք էլ հայտարարեցիք որ ներում եք ընդամենը մեկ դերվագի իշ գործի արդյունքում ձերբակալվել է եւս մեկ այլ անձ նախկինում ոստիկանությունում ծվարոց բարձրաստիճան դիրք ունեցող անձնավորություն Դրանք դե մեկտեղ կապված են այլանդզինք։ Մի ամբողջ կցիկի այդտեղ Բայց իշտը հետաքրիվ է են, հետակիր, որ կամ փորձ հա, արված կամ իրենց կողմից կամ այլոց կողմից ամեն ինչ ձեր շուրջ փորձեցին կառուցել որ դուք եք հա դուք եք ուստի ցանկություն ունեցողները ունեց կարող են ճանոթանալ աշտոկը աշտոնական տեղեկություններ ստանալ Գագիկ Ծառուկյանը հայտարարությամբ հանդես եկավ որ պատրաստ է հա մեծ դաշինքով լինի եւ այդտեղ տարբեր ուժերի մասիններ խոսում կուսակցությունների կազմակերպությունների ոմանք չայտնեցին դուք ունեք մի քանի շատ կոնկրետ հավանական կուսակցությունների մասին խոսեց որ պիտի լինեն հետո չէ ընդհանրապես դուք այդ քննարկումներին մասնակից եք տեղը եք ինչ է կատարում թե դուք ձեր սովիկ մեային բանակցային process-ների դեթես այն օմեններով հետaikիր է թե եւ կարեւոր է որոշում կայացնելու ց առաջ կամ երբ որ դեզ հարավիրում էին թե ովքեր են լինելու ինձ համար շատ կարեւոր է եղել մեկ բարձ հանգամանք վերադառնալու է արդյոք թե ոչ գագիկ ծարուկյանը քաղաքական գործունեությանը եւ հանդիսանալու է թե ոչ առանց կ այն շարժոխ ուժի գամ այն քարակական միավորման, դաշինքի կուզեք, թե մեկ կուսակցության, կարճ ասած այն ֆորմատի, որի հետ որ ես կհամագործակցեմ։ Դա է, շատ է կարևորվել, շատ կարևորվել է նաև մեր ամբողջ թիմում, իսկ դուք գիտեք, որ Ալյանսը շուրջ 60 հոկանոց միայն մշտապես գործող ռեկավեր մարմին ունի, այսինքն վարչություն։ Մնացած ամենը երկրորդական է։ Առանց նա պես բանակցելու անհրաժեշտություն երբեք չէ։ Այսինքն անձներ ձեր համար կարևոր է, այս անձը վերադառնում է եւ անձի ավելի շատն էլ կարելի։ Անձը։ Այո։ Իր կոգմից վարվող քաղաքական կուրսը եւ մեր քաղաքական կուրսի համադրելիություն։ Եկայ հակառակը, ոչ էլ հական չէ, թե որ քուսակցությունները կլինեն, ասենք չկան այնպիսի մարդիկ, որ հնարավոր է որ դուք ասեք, ես այդ մարզից ճանապարհ չեմ ունեցել։ Ու քեզ որեն պիտի ասեմ, այո, եղել են կան ու ելի կլինեն։ Բայց ես ուզում եմ հուսալ, որ որոշ Անցանկալի երևույթները պարզապես բացառություն են, որը սակայն հաստատում է կանոնը, իսկ կանոնը պիտի լինի մեկը՝ գերակաշահ, այսինքն հանրային շահի спасаркуմ, եւ գերակաշահը պիտի լինի դա։ Կա էլ ըստի անց ուշան որ դուք չեք ցանկանա որ այդ դաշինքում լինի եւ այսպես ասած աչքեք այս փակուն, քանի որ կա գերակա խնդիր եւ նպատակ այս փուլում այս բայի համար։ Կար է պիսիկ, թե եթե դուք կարծում եք, որ ես այն գործիչն եմ, որը հիմա պիտի պատասխանի ձեր հարցին ողակյորեն, ապա իմ տեղը չէ ձեր տաղավարում։ Կարևորը մեկ բան է, կարևորը մեկ բան է՝ կա ցանկություն երկրում ռադիկալ փոփոխություններ իրականացնելու։ Ընդ որում մարդու կյանքի համար շոշափելի փոփոխություններ ինձ համար անձամբ իմ թիմի, մեր դաշինքի թիմի համար շոշափելի փոփոխություններ անելու։ Եթե այս նպատակը գերնպատակ չէ, Աopot men kanazniv enk mer nakartumnerum, yete ais napatak ak ger napatak e, vor em mnatsats amen e yekordtakan ev ais pahin yurakan churi ambitsian, hatkapesana rogh chambitsian, yurakan churi anznakan mashkayin shah, yurakan churi anznakan tekus հետագա ուրեմն հեռանգարային ցանկությունը պիտի դրվի կող։ Ա, Այդ փոփոխությունների մասին դուք երբոր ԲՀԿ-ից դուրս եկա էկևա որպես առանձին միավոր քուսակցո շատ ակտիվ գործում եք, հայտարարում եք, որ այո, այսպիսի փոփոխությունների անհրաժեշտություն կա եւ այս եթե այս ընթացքում ձեվա օրի ոչ իշխանական առանձին ուժեր եւ գործիչներ մեկ տեղ են իրենց ուժ Երևան։ Հիմա ես ուզում եմ հասկանալ, հենց այն ուժն է եւ ձեր կարծիքով, այսքան հիմա եթե տեսնում եք ընդիմադիր, հա, դիրույթուն տարբեր ուժեր կան հնարավոր է ամեն ինչ արվեց որ ձեր ասած այս ուժերը 1-տեղwent թե այն ամենը չստացվեց անդրադառնամ մի փոքր այլ թեմայի սակայն պատասխանը հենց ձեր հարցին է կարևորը հետեւյալն է ես հիշում եմ շուրջ 10-ից ավելի տարիներ առաջ երբ գագիկ ծառուկյանը ապագանորական գործնությունից ծանցում կատարեց ավելի մեծ քաղաքականություն կուսակցական շինարարություն եւ այլն դեպի այդ ուղություն ըստ էության հրճակեց մեկ բարձ բան մտնում եմ այդ դաշտ, որովհետև մեղմ ասած երկրում ամեն ինչ չէ կարքին, որովհետև խաղակացի ունի տարakan կենսակերպ զೇವավորելու եւ ապաօվելու խնդիր, որովհետև տտեսությունը անկում է ապրում, որովհետև սոցիալական խնդիրներ կան եւ այլն եւ այլ։ Սա մի պատճառը բանում էր, մի հիմնավորում էր, որն անշուշտ շատ ականջա հաճույք է եւ հնչում է շատերի կողմից, բայց ի՞նչ տեղի ունեցած Իր գործնեայության ողջ ընթացքում նա պահպանեց սոցիալական ու տնտեսական խնդիրների վրա բաղկացած ու քաղաքական միջից համանդրական, քաղաքական համանդրական փոփոխության թեմա բհկի քաղաքական կուրս, որը քաղաքական է դառնում այն պատճառը, որ այդ խնդիրները չեն ստանում լուծում, որ դրանք դառնում են քաղաքական մրցակցության եւ այո ճիշտ եք ասում այդ ժողովում նաեւ այսպես ասած լրրիլային բախման ու նաեւ նաեւ լրջագույն լրջագույն այսպես ասած մարտական բախման վտանգով հանդերց իրադարձություն։ Վիճակ դարձավ այդտիսինը։ Ինչ ասեց Գագիկ Ծառուկյանը վերադառնալով քաղաքականություն այս տարվա սկզբին։ Գրեթե նույն բարերը Վերադառնում եմ բացարձակապես ճանաչնալով ոչ մի նպատակ ու անհրաժեշտություն, որով է տեղ զբաղեցնելու պետական կառավարման մեջ, որով է պաշտոնի առավել եւս նյութականի կամ, չգիտեմ, ինչի, ինչի հետեւից գնում են շատ ու շատ քաղաքական գործիչները ու հրճակեց գրեթե նույնը, գալիս են, որովհետեւ ժողովրդից վիճակը վիճակ չէ, որովհետեւ տնտեսությունն անկում է, արձանագրար որովհետեւ սոցիալական ոլորտ գրեթե գոյություն չունի եւ այլն։ Հասկանալի է, չէ, հասկանալի չէ, պարոն Ուրիխանյան, այս հարցերը լու պիտի իշխանություն ունենաս այսինքն իշխանություն վերցնես քաղաքականության տիրույթից ժամանակավորապես դուրս գալու եւ վերադառնալու միջեւ անցած մի ամբողջ ահռելի ժամանակային կտրվածքում գրեթե երկու տարվա ընթացքում նա ոչ միինչը դա դարձել է անել ինչ անում էջ դրանից առաջ շատերի կողմից մեկնաբանվում էր որ թա քաղաքական դիվիդենտների համալարվում կամ ինչ որ այլ նպատակով երևի թե ոչ միինչը դա դարձել է այլ կրկնապատկեց բազմապատկեց ոստի ես բարգավաճ Հայաստանից հերացել եմ այն պատճառով որ բարգավաճ Հայաստանը Իմ պատկերացումների մեջ չի տեղավորվել, որպես կառույց առանց Գագիկ Ծառուկյանի։ Դա 1, երկրորդ։ Բարգավա Չայաստանից հերացել եմ, այո, որովհետև ունեցել եմ իմ ուրույն եւ անփոփոխ քաղաքական կուրսը։ Այո, Բարգավա Հայաստանն առանց Ինչ էր փոխվում առանց Այո, Բարգավա Հայաստանն առանց Ցարուկյանի, 1 այլ բան էր եւ դրա դրսևորումը, ակնհայտ է, եթե որևէ մեկը ասի այդպես չեղա։ Այսինքն՝ ուղի նշեց այն դիճը, որը չէ, Բարնորիխանյան շեղվեց, բայական։ Ես ասում եմ, եւ վերջապես Ցարուկյանը քաղաքականությունից հեռանալուց հայտարարեց մեկ բան ես չեմ գնում արճակատման չեմ գնում արունահեղության չեմ գնում կոտորացի ու դա եզակի դեպքներ երբ զիջելով իր տիրույթը քաղաքական գործիչը հայաստանի պատմության մեջ չտեղափոխվեց իշխանական դաշտ չքիսեց կառավարում չօգտվեց իշխանական տիրույթից այլ ուղակի հերացավ վերցնելով իր վրա ամբողջ պատասխանատվությունը ու կործանելով ամբողջ նվաճումը քաղաքական դաշտում հիմա դուք ասում դաշտան. եք որ առանց իշխանություն ունենալու արդյոք դա հնարավոր է եւ միանգամից հարցս հնչեցնեմ ակնկալում եմ պատասխան իշխանություն ասելով ամբողջական իշխանություն վերցնել եւ կոալիցիա այս հարցերը դուք քննարկել եք հնարավոր է գալով ազգային ժողով մաս կազմեք Իհարկե հնարավոր չէ եյական փոփոխություններ անել փոքրի շատ է եյական փոփոխություններ առանց իշխանություն վերցնելու եւ տարբերությունը 15 թվականի ու այսօրվա նրանում է որ իշխանություն վերցնելու օրինական ու խաղաղ հնարավորություն կա եթե քաղաքացին ընդունի այն ողզու հասանելի առնվազն 15 կետից բախկացած առաջարկը որը դաշինքը այսօր առաջարկում է եւ դա Այն հեղափոխությունն է, որը մարդուն այսօր անհրաժեշտ է՝ խաղաղացու կյանքը, խաղաղացու կյանքը կփոխվի, մարդիկ կունենան ապրոստի միջոց, կունենան արթարություն, կունենան ստեղծարար աշխատանքով զբաղվելու հնարավորություն, արժանապատիվ հาตุցվելու հնարավորություն, եթե ստեղծվի բարիք, նյութական միջոց ու դրան հավասար կամ արթար باشխվեն։ Եվ մարդկանց անհраժեշտը երկրում անհраժեշտ է տան տեսական հեղափոխություն, որը ցարուկյան դաշինքը առաջարկում է։ Վերցրեք օրինակ մի դրույթ, որը վերաբերում է իշխանության գալով, պարոն Ուրիխանյան, կոնկրետ կոալիցիայի մաս կազմելով, թե դե, այսինքն առաջարկելով եւ պարտադրելով իշխանությունը, որ այս կետերը անել։ Ոչ, ձևավորելով կառավարություն, անշուշտ վերցնելով իշխանությունը Հայաստանում, բայց այդ իշխանությունը պիտի հիմա նվաճվի Ոչ թե առուն հեղութամբ եւ արճակատմամբ քաղաքացական պատերազմի վտանգով դրանից բխող բոլոր մեր խնդիրներով չկարգավորված հակամարտություն, շրջափակում եւ այլն, էներգոճգնաժամ եւ այլն այլ ընտրությունների միջոցով եթե քաղաքացին դա կունենա։ Բոլորի համար ակնհայտ է որ հիմա տեղամասում որովեէ էական ազդեցություն ընտրություն արցունքի վրա հնարավոր չէ իրականացնել։ Հնարավոր է իհարկե գումարով ազդեցությամբ ճնշումներով վախով ինչ անում են եւ էլի անելու են բայց քաղաքացիների մոտեցումը բացարձակապես այլ է հիմա թույլ տվեք վերադառնամ եթե մարդիկ հասկանում են որ ավստրիայի տնտեսական ֆենոմենը չինաստանի տնտեսական ֆենոմենը սինգապուրի ֆենոմենը իսրայելի ֆենոմենը վերջապես վրաստանի 2000-ականների վերչում կատարած թռիճկը կարող է TypeError ունենալ միայն մի բaragայում եթե ճգնաժամի դեպքում մարդկանց վրա բերը հանում են շատ կարճ ասած մի դրույթ, որ առաջարկում է ես համարում եմ դա ռադիկալ, հեղափոխական, տնտեսական դրույթ եւ առաջարկ հանել փոքր ձեռնարկատերերի վրայից հարկային ու վարչարարական ճնշող բերը ազատել բոլորին, ստեղծել հնարավորություն, տրամադրել հնարավորություն միայն հաշվառելով իսկ ոչ բերը ཐողել մեծ եւ խոշոր, հա? ասում եմ ազատելով հարկային պարտավորությունից, ասենք ինչպես մեր ծրագրում նշված է, միջի վ 30 միլիոն շրջանառություն ունեցող մարդկանց որոշակի ժամանակ, ասենք 3 տարով օրինակի համար, տալ է թրիչկային հնարավորությունը, միևնույն է պետությունը չի ապավում մարդուն աշխատանքով, չի ապավում եկամուտով եւ գումարով, մարդիկ ինքնասպաղվածությամբ հնոցում են իրենց աշխատանքի խնդիրը։ Եթե հարկում եմ հարց ու պատասխանից, պարոն Ուրիխանյան, իշխանություն՝ դուք վնդում եք իշխանություն վերցնելով, թե եթե չկարողանան իշխանություն վերցնել, կոալիցիայի մաս կազմելու է, թե ոչ։ Արդեն ապացուցվել է, որ პარզապես պաշտոնների համար Ծառուկյանի թիմը, Ծառուկյանի տիրույթը չի գնում համագործակցության, որովհետև նախկինում մասնակի կառավարում իրականացնելիս նախորդ գումարման խորհրդարանի շատ ժամանակաշրջանում եսպես ասենք པարզ դարձավ որ հնարավոր չէ չտիրապետելով որոշումների կայացման ամբողջությամբ իրականացնել սեփական ծրագիրը իհարկե նա դուք հասկանում եք դաշնակցության որ հայդեն այդ հայդարվել էինք դրա համար էլ հրաժարվել էինք համատեղ կառավարումից ու կոալիցիայից գնացինք մեր առանձին ծրագրով մեր առանձին առաջարկով ինչը բերեց ճգնաժամ բայց Պետք է շատ կոնկրետ հասկանալ ինչի մասին է խոսքը գնում։ Որպիսի՝ ազգային ժողովում ընդունվի օրենք, որպիսի օրենք կամ կառավարության որոշում, որը կգա ազգային ժողով կհաստատվի, մի խոսքով իրավական ակտ, որը կյանքի է կոչվելու, ասենք օրինակ, որը վերաբերում է առողջապահության ոլորտին, սերտիֆիկացմանը, հայտնել մեր հանրահայտ 15 դրույթներից մեկն է։ Պետ պատվերի նսեմացուցիչ համակարգը, որը չի գործում մեր երկրում, պիտի փոխարինվի։ Մարտիկ, ովքեր որի սկզբան է որպե՞ս համապատասխան ներկայացիչներ դասվում են են կարգին, որը որ պետությունը ապահովում է առողջա պահական, որոշակի, ասենք արտոնություններով պիտի ստանան իրենց վկայագրերը, կոնկրետ դրամական պատոնակությամբ վկայագրերը, որը պիսի ամբողջ տարվա ընթացքում կարողանան իրենք իրենց спаսարկել։ պետք, հայաս... պետք է բավարարեք պետսելեցեք պետղացի պես եւ անհրաժեշտության պահին, այլ ոչ թե տարվա կեսին գնալ հերթ կանգնել ինչ որ մի հիվանդանոցային բիժիկական կենտրոնում ու հետո ստանալ նսեմացուցիչ պատասխան, թե գիտեք, պետպատվերն ավարտվել է։ Սա համառ, անհանգստ է, այո, մեծամասնություն, անհանգստ է կառավարություն։ Այո, անհանգստ է։ Եթե ես նորից ընդդում եմ, եթե հիմա այդ քվեն պիտի մեծքա։ Ահա, եթե հանկարծ քվեն շտա, ՀԴՆ հայտարարեց նույն բանը, հիմա ինչ որ դուք ասում եք, Ձեր այդ մասին կոալիցիա կազմեցին եւ ասում են, այո, մենք չենք կարող երկու-երեք ռոթվել ունենալով չենք կարող իրականացնել մեր ծրագրերը եւ դուրս եկանք։ Հիմա մտավար եթե է սա որ այն ինչ որ ուզում է իրականացնել չհաջողվեց, որից հետո ՀԴ նորից մտավ այդ գետը, նույն գետը։ Հիմա նորից շառնակում է։ Բայց այսինքն ձեր խոսքից կարելի է ենթադրել, որ քանի որ մի անգամ մեծ հաշով չի ստացվեց, երկրորդ անգամ դժվար է, այսպես ասենք։ Կոալիցիա կազմել նորից իրենց Բանդիրը հետ։ Ոն թիրը դրված է հետեւյալ կերպ։ Ես չեմ ուզում որ տեղեկատվական դաշտում մարդկանց գիտակցության հետ խաղացող ու գործ ունեցողների այսպես ասած հնարքներում տեղ գտնի Մեծ կոալիցիա գործընկեր դառնալու գավաթը չկա այդ նպատակը։ Մենք գնում ենք մեծ մեծամասնություն տանելու 50+1 կամ 54+1։ Բայց միշտ սակայն, եթե Հայաստանի քառավարություն զևավարելու Ցարոյան դաշինքի քառավարությունն է, հարկերից ազատելու մարդկանց, արտոնություններ տալու մարդկանց, իջեցնելու գազի եւ էլեկտր энерգիայի սակագինը։ Եթե մեծամասնություն չկազմեք, կոալիցիա չեք գնալու։ Գիտեք ինչ որտեվ հին առ սահմանադրությունը սա իմ այսպես ասած նույնիս քննարկումներից դուրս որտեվ մենք չենք քննարկում այդպիսի հարց մեր մեջ չկան պատակ մեծամասնությանի խանելի սա իմ այսպես ինչպես ասում են օթոմիդ կայսպահին ծնված եթե նոր սահմանադրությամբ Մենք չունենանք առանձին կառավարման հնարավորություն, ապա ես չեմ տեսնում տեսնում որևէ նախադրյալ իշխող ուժ։ Ես մեկը չեմ ստանձնել պատասխանատվություն, որը ապահովելու է թիմի կլանի շրջապատի բարեկեցություն, բայց ոչ ժողովրդի բարեկեցություն։ Մեկը ես այդ թիմում եմ, մեկը ես իրավունք ունեմ դրա մասին խոսելու 5 տարի անընդմեջ կոնֆլիկտով, անընդմեջ հանրային շահ պահելով։ Աննն մեջ արճակատվելով այդ խնդրին։ Կարո՞ղ եք ասել որ նախ որոշել եմ որ այդ թիմում մենք ունենք նույն կուրսը շարունակելու հնարավորություն։ Համագործակցելը, ձեր կարծիքով դա դրանից ժողովրդի հանությունը միայն շահել է, թե դուք հիմա կարող եք ասել որ դրա արդյունքում դուք մեծ հաշվ չկարողացաք իրականացնել այս իմաստը։ Լավ, ցեկալիս, եթե համագործակցությունը մրցակցության տեսքով է, ապա դա շատ լավ համագործակցություն է։ Հիմա արդեն արդեն միասին կարող ենք քոսել անցանում է բալուրիխանյան։ Համագործակցություն տեսքով է, ապա ոչ։ Ինչ դophone, Քर, վորներ, Ե ինչ տեսկով էր հետեւաբար որ ոներ որ տեսկով էր երկրորդն էր ոչ ի՞նչ մասին է խոսքը 5 տարի շարունակ մենք եղել ենք անդիմադի դիրույթում 5 տարի շարունակ մենք պահանջել ենք պարտադրել ենք, քվեարկել ենք, վերելենք նախագծել։ Բայց այս դուք եղել եք կոալիցիա։ Հիմա տեսեք, ես չեմ ուզում կենտրոնանալ այս 15, բայց հիմա դուք այն ուժի եք, որ եղել եք։ Ոստի հասկացեցի նրանից, որ կոալիցիայից հրաժարվել է Ծառոկյանի թիմը, հենց այդ այո, ես չեմ եղել, բայց ուժ թիմը հրաժարվել է, հենց այդ պատճառով։ Երբոր հասկացա, որ որ հնարավոր չէ իրենց հետ գնալ մեկ ճանապարով, ես ուզում եմ ասել, որ Հիմա նրանք չանշանակում է, որ հիմա նույն մարդիկ են, այս մարդկանց այդ այսինքն մեծամասնություն կազմի վաղ իրենց հետ գնա եւ կազմը ասեն չի փոխվել իրենց։ Ջե եթե դուք վաղը գնա, դե քաղաքականության մեջ կարող ենք ասել անհնարին ոչինչ չկա, ամեն ինչ ունի մատտրոցը։ Հիմա մենք եթե մտածում ենք իշխող ուժին իր քաղաքականությամբ հանձերձ, ուրեմն բրավո։ Հիմա 15 գետերի մասին, որ խոսում են, շատ քննարկվում է քեսաթոշակային, հա, Կուտական քեսաթոշակային այս գետի հետ կապված, գիտեք, մերից բանավեճի տեղիք տվեց եւ ոմանք ասեցին հիշել, որ 2010 թվականին, երբ որ ընդունվում էր Հ հաշակային համակարգին ներման՝ մայր փաթեթը այս ժամանակ դուք եղել եք կոալիցիայի մեջ, ընդ որում հենց այդ Ես չեմ ըղել կואլիցիայի, չեմ, կալիտի ունեցեք դուք հիմա այդ ուժը եք ճանապարհ գնալու։ Շատ շատ տեսեք, տեսեք, ես չեմ ըղել կואլիցիայի, չեմ քվեարկել կողմ եւ առավել եւս ինչ վերաբերում է իմ քվեարկություններին, ապա դրանք այն աստիճանի շիտակ ու ཐაფանցիկ են, որ Ադամանդը ընդ որում բարձր դասի Ադամանդը շիտակություն ունի։ Հիմա ինչ վերաբերում է նախքին 2010 թվականի խորհրդացության կամ կառավարության մաս կազմող համապատասխան ոլորտ ներկայացող պատասխանատուին եւ այլն իսկ ով ասաց որ ներկայացվող որոշումը եւ իրականացված քայլը իրար հետ համապատասխանում են ով ասաց որ կൂട്ടակային համակարգը վատ է կൂട്ടակային համակարգը հայաստանյան արդյունաբերության 2010 թվականի ես աս май բան կൂട്ടակային համակարգը հայաստանի համար մեկ այլ բան է կൂട്ടակային համակարգը Ասենք Նոր Զելանդիայի համար բացարձակապես այլ բան է։ Ն, Մենք հատկապես ու ես անձամբ քննադատել ենք ներդերման պահին, ներդերման պահին այդ համակարգի մեթոդը՝ մահակով ապարտadrությամբ ստիպողաբար մարդկանցից գումար խլելու մեթոդը։ Միշտ ասվել է որ այո Դա լավ բան է դրա ժամանակը կգա օրենքն ամփոփել։ Բան ուիքին 2010 թվականին ընդունված օրենքը 11-ից իմեջներ առել է որ պետք է օրենքն ընդունելուց էլ ներկայացվել է դրա աստիճանականությունը։ Ինչ են հաշվում է սկսվել է կամավորական համակարգից։ Սա 1. Պահը այլ եղել 2010 թվականին դուք 40%-ով ազգակցություն չունեիք, 2010 թվականին շաքարավազի գինը այլ էր բայց այդ օհանդերց 2010 թվականին դա չէր ներդրվում հիմա նորից եմ կրկնում դուք ինձ իմաստիպում եք մեկնաբանել այնպիսի բաներ որոնց այդես առնչություն չեմ ունեցել բայց իրավիճակը հետեւյալն է բերվել է նախագիծ որը այո դրական միտումներ ունի հա ապահովագրել հաջորդ սերունդներին եֆ ստեղծել իրենց համար նյութական բանալի։ Ինձ էլ նախ գծի մեջ եղել է, որ պիտի ուտակայինի բաղադրիչը ներդրումային դա եղել է, այսինքն դրա մեջ եղել է։ Դրան այդ մեկտեղ նույն մեծամասնությունը բերել է տնտեսական աճի տեմպեր։ Այո, եթե Միջին կենսաթոշակը Հայաստանում դառնում է 100.000 դրամ, այո, պիտի ներդրվի, բայց եթե Միջին կենսաթոշակը դառնում է, ասենք, 50.000 կամ 30.000 դրամ, Եվ մարդիկ դրանով չեն կարողանում սնունդի հարցը լուծել, ուրեմն եթե դուք եթե դուք եթե չի եղել, եթե դուք եթե չի եղել, այո, չէ, եթե այսպես ցարագրիները, եթե այսպես եթե լիներ, որ ասենք պետք է միջին աշխատավարձը այսքան, կենսաթոշակը այսքան, միայն նոր դրանից հետո կենսաթոշակային այս փաթը կարողանանք իրարել, չէ, մեկը մյուսի հետ մի կապ է։ Դուք եք կապում։ Հենց հիմա դուք կապեցի, կարո՞ղ ուրիշները։ Արանձին դրույթներով ներկայացվում է Կարակացու ներկայացվել է իշխող ուժի կողմից քաղաքացուoverlineկեցության աներևակայելի պայմաններում։ Այսինքն, այս դրույթը ամենիցի հակառակը կարելի հաբարցել ասել այսօրենք չեղա, որտեղ այն օրենքի այնինչ այնինչ դրույթը հարգարժան իմ գործընկեր եւ վերջապես իսկ ով ասաց, որ, չել, որ ենք, անի, ենի չի կարող լինել մի քննարկում ու որոշում, որը վերանայելու հետևանքով կչեղարկվի։ Իսկ ով ասեց, որ ոչ նպաստավոր, ոչ ճիշտ, ոչ սխալ საეციმო այլ տեսაკետից եմ նայում որոշումները չպիտի ընդունվեն որペს այդཔিসিնը իսկ ինչ է եթե դու կառավարող ես եթե դու իշխող ես ուրեմն քո ճիշտը ճիշտ է քո սխալն էլ ճիշտ Իհարկե ոչ, իհարկե իրավիճակը թելադրում է իրենը։ Իրավիճակը թելադրում է։ Եթե դա բերում է մարտիակումի ձեռը, եթե մենք հա կոալիցիայից դուրս ենք եկել դեմ, եթե կոալիցիայից Նիկոյան դաշինքի անդամ։ Նիկոյան օրենքի մասին է խոսում։ Նիկոյան օրենքի մասին է, իսկ մենք խոսում ենք Ծառուկյան դաշինքի անդամ՝ ըստ պատգամավորի, դեթով կվերկել է դեմ։ Եվ միշտ Ես խոսում եմ Բարգավաճ Հայաստան կուսակցության մասին, որ 2010 թվականից ինչպես է քննարկել այս օրենքին եւ ինչպես է քննարկում են ոչ միայն այդ օրենքին, այլ իշխող ուժի բազմաթիվ ինձ համար ու ժողովրդի համար անընդունելի համանդրական բարեփոխումից սկսած բյուջեներից բյուջեների կատարողականներով ներառյալ վերջածրած հարկային, մաքսային եւ այլ վարչարարություններով ու անընդունելի այլ օրենքներով խոսում եք հիմա մի մարդու հետ, որը 5 տարի շարունակ հասել է միջև ցանկացած քվյարկություն եւ ցանկացած քվյարկությամբ արտահայտվել է դեմ լինելով ժողովրդի կողքին ու ես հիմա խոսում եմ այոց արուկյան դաշինքի անունից, որովհետեւ ես հիմա այդ դաշինքում եմ։ Հակառակ პარագայում դաշինքն իմ դիրքորոշումը Չեր ընդունի եւ չեր ելին ծնորեց։ Նույն բան հիմա կարող եք ասել սահմանադրական բարեփոխումների մասին։ Այդ նույն բանը կարող եք ասել, որ հայտնի էր, որ հենց ամենա մեծ լարվածություն առաջ եկավ այդ պատետի հետ կապված, հա, սահմանադրական։ Հետո մենք իմացանք ինչպես կվյարգցինք, դա ինչպես կբացատրենք։ Ելի պիտի ասեք այն ժամանակ, հա, ԲՀԿ-ն ուրիշ էր, ես Անժաման, ես ախեն առանց։ Ազատության հերապարակում, բոլոր խոշոր քաղաքներում հերապարակում ասում էին, որ դաշտորթի շահից չի բխում Ախ, եւ եկա ասա միջև քվիարկություն ու քվիարկեցի դեմ։ Սակայն Ինչո՞վ։ Այն, այն ուժ ում հետ որ հիմա դուք գնում եք, ինչպես քվիարկեց։ Ես այդ ուժի հետ չեմ գնում, ես գնում եմ Գագիկ Ծառուկյանի հետ, որը ցավոք սրտի այդ ժամանակ դուրս էր եկել քաղաքականությունից։ Բայց այդ այդ ուժը ներկայացնող կարկարուն գործիչները այսօր Գագիկ Ծառու Mortic. Բոլորն էլ բոլորին տ�նյակում են։ Բոլորն էլ կատարյալ չեն։ Եվ դու կանշուշտ կունենա հնարավորությունը այդ հարցն ուղղելու իրենց։ Լավ, ես դուք ցեր կուսակցության մասին խոսել արելյանսի մի հայտարարություն արեցի, որ ինքնաշտոնավարման ընթացքում կուսակցությունը չկարողացավ իրականացնել իր արchev դրված իր արchev դրված մի շարք հարցեր եւ խնդիրներ եւ դրա համար դու կհրաժարվեցիք եւ արցյան անդամ եք միջիվ միալյանսի կուսակցության ղեկավար չունի։ Ավելի կոնկրետ ասել եք դիմ ընտրություներում, ա դեզ դեզ չաջողեց։ Ինչ փոխել, որ դուք այս ժամանակ հատվածում ձեր դրած այդ գործառույթը չկարողացաք իրականացնել, եւ հիմա շատ ավելի մեծ գործառույթ է ձեր վրա դրած ավելի այն բան ընտրություններ են, դուք պիտի կարողանաք։ Ամենևին ավելի մեծ գործառույթ դրված չէ։ Այո։ Այն անձը, որը հավաքնում է համը ժողովրդական խնդիրներով զբաղվելու, այնը լուծելու, պարտավոր է, է ընդունել սխալները, պարտավոր է ընդունել առանհաջողություններն ու սայթակումները ապարտավոր է։, է. Կերկնում եմ՝ նա ով աչք է փակում եւ ձևացնում է, որ ամեն ինչ լավ է իր մոտ, ուրեմն նա խնդիր է եւ իր համար եւ իր երկրի համար։ Այո, եթե ամեն ինչ բարեհաջող լիներ քուսակցության ինքնուրույն կգնար ընտրությունների, ինչի համար որ ստեղծվել է եւ ինչի համար ստեղծվել են բոլոր քուսակցությունները։ Շաբաթս արդի մենք այդ հնարավորությունը չունենք։ Եվ տարածկային ընդգրկման, եւ ռեսուրսների տիրապետման, եւ mass-այականություն ապայելելու կամ ավճիշ թվայելելու իմաստով, բայց լինելով ամենաակտիվ ու ամենամարտաճաթ արտախորթանական կուսակցություններից մեկը, մեր mass-ով, մեր դիրույթով որոշակիորեն կարող ենք կազմել մի ամբողջական ուժի mass եւ դրա համարել ցավոք սրտի մի կողմից, ոչ ինքնուրույն, բայց բਾਰੇ բախտաբար մյուս կողմից մի մեծ ու ավելի ռեալյութիոն ունեցող նկատի ունեմ նպատակների իրականացման մասով իմաստով ուժի մեջ կազմեցինք մեր ողջ բավեցի։ Այդ դեպքում անհասկանալի է, թե երկուսակցության լիդերի այդ նախագահությունից հրաժարվելու բանը, որովհետև ինչ ռեսուրսներ ունեք, ինչ հնարավորություններ այդտեղ փոր դուք ասեցիք, փորձել եք, ինչ հնարավոր է։ Դե քու՞ ինչ է առաջանում։ Վերակազմակերպվեց համագումար, վերակազմակերպվեց։ Իսկ նորից նարը ընտրվեց։ Վերակազմակերպվեց մեր ողջ ուսակցության կառավարման համակարգը, ընտրվեց նոր կառույց, նոր վարչություն, վարչության նախագահ, որը շատ պատվարժան անձը ներկայացնում եւ ղեկավարում քաղաքական խորհուրդ քաղաքական խորհրդի նախագահ Կուսակցության նախագահ զբաղվում է բացառապես մի շարք շատ սահմանափակ գործառույթներով։ Իմա դեռ չունեք չուն նախագահ։ Չեք չեք ընդդեր։ չե, չե, Մի շատ գործառույթներով եւ քանի որ նախագահի ընտրությունները թիմի ան քննելի եւ անքննարկելի պահանջներով հետաձգվեցին հասկանալի պատճառներով ընտրություններից հետո ապա אנշուշ դատերի օնիլը ես չեմ շարունակել։ Այսինքն, որ այսիկա ամբողջ գույքը ծառայեց ձեր վրա, ասում ենք, այլընտրանք հասկանում ենք Տիգրան Ուրիխանյան՝ Պարզ է, չէ՞։ Այսինքն, ես վստահ եմ, որ ընդրությունը լինելու զեզեն ընտրելու, այսինքն, այս ամենի չինչի համալը։ Կամ ասենք, որ հայտարարում եք հրաժարումներ, բետո չի հրաժարում, ինչի՞ համալը։ Իհարկե, եթե 1017 հոկի, եթե 1017 հոկի Հայաստանի հանրապետության մեջ մի դահլիճում հիմնադրում են քաղաքական կուսակցություն ի բար է հաճում անդրադառնալ դրան եւ ընդհանրապես երկու տարվա ողջ գործնեության ընթացքում գետ կես վարքյանանոց տեղեկատվական բլոկով դե չեմ փոսում այլ լրատվամիջոցների մասին ուրեմն տպավորություն է ստեղծում որ հա դա մի անձ է Եկներեք, ուրեմն եթե աշխարհի չեմպիոն գիտությունների տեխնացու մեքնացու, պարոն Ուրիխյանը, եթե աշխարհի չեմպիոն գիտությունների տեխնացու սպորտի վարպետ Հենրիկ Տադևոսյանի անունը, որը վարչության նախագահն է հիմա ուսակցության, որևէ մեկին ոչինչ չի ասում, ուրեմնի մեղքը դրանում չէ։ Այդ օ հանդերց, այո, ձեր ասացիք, ուսակցության մեջ պիտի լինի իրական ժողովրդավարություն եւ նախագահի Շական, թե խորթանշական, թե գորձարուտային դիրքը զիջելով ես կապող եմ։ Գագիկ Ծառուկյանը տարբերվում է ցայրահեղ անդիմադիր կեցված դրսևորելով իր ուր, ուրույն կեցվածք ունեցող քաղաքական գործիչ է եւ այլն եւ այլն։ Սա ծեր խոսքերն է, որ ինքը ցայրահ տարբերվում է իր ցայրահեղ սխալցիտ է։ Ցայրահեղ անդիմադիր։ Տարբերվում է ցայրահեղ անդիմադիր հռետորաբանությամբ գործիչների։ Դերից։ Այո, այսինքն ինքը այդպեսին չէ գուցե չեմ ճադրում ես հասցալ արեցի հիմա ես ուզում եմ հիշել ես ուշի ուշով լսեցի ձեր ցայնագրությունը Պապացը գնդում է սասնա ծռերի հա դրանից հետո ձեր ելույթը ես լսեցի այս ամենը երկրորդ մարդ կանց անտանելի կյանքի դժվարում է այո մենք նրանց երկրորդ երրորդ օրը մենք նրանց կողքին ենք եղել այդ օրվանից սատան են կանգնել իրեր թեպ է ասում եք մենք ծայրահեղ բաների եւ սասնա ծռերի գործողությունները ընդհանրապես մի մեծ մասի կողմից ընկալվեց եւ ես վստահ եմ որ նաեւ այն dashed-ը որ դուք ներկასწակ եք dashed-ի լիդերի կողմից ընկալվեցի ցանկ ծայրահեղ քայլեր բայց ձեր ելույթը մեզ մասած չի կարելի ասել որ այդպեսին էр համաձայն եք թե համաձայն չեք եւ ոստիկանների հետ կապվածել շատ բան հայտարարություն արեցիք ինձ հետաքրի այս ուղությամ ոստիկանների ուղությամ դուք ինչ եք արել միակ մարդը ով հիշեց սասնա ծռերի պատմությունը հուլիսին տեղի ունեցած ջարդը Իրավապահ մարմինների ողջ ներկայացիչների մեغمասած անհամաչափ գործողությունները, ձեր բակալվացներին, մասնավորապես Անդրեաս Ղուկասյանին, Մարտիրոսյանն, Հարմենին եւ այլն, դա ձեր խնարդ ցարը եւ ձեր արչիվը նստած գործող պատգամավորներ։ Եվ դրանով իսկ ես ցածացի այս նստաշրջանը ի տարբերությունիմ, այլ այդ օրերին այդ հարթակն օգտագործող խստագույն ծայրահեղ հրետորաբանություն գործացող մարդկանց Այո, ես ռադիկալ չեմ եւ երբեք չեմ ել եղեր։ Սակայն խոսել եմ խիստ, մատնանշել եմ կոնկրետ դեպքեր։ Բռնել եմ պետական Գանձարանից տարած փողերը։ Բռնել եմ մարդկանց փողը։ Բռնել եմ անարթարություն։ Բռնել եմ հանրայինը սեփական կամ ներերեցուն ժառանգաբար ստացված ունեցածքի տեղ դնողին։ Խոսել եմ դրա մասին։ Ձեռնարկել եմ միջոցներ։ Բայց ես երբեք չեմ ասել, որ արիամբ պիտի բամ փոխվի երկրում։ Ես ասել եմ, որ ուժով պիտի փոխվի, ես ասել եմ, որ ուժով պիտի փոխվի, ես ասել եմ, որ կամքով պիտի փոխվի։ Սա տար են կողնից հայտարարել են, որ սատար են կանգնում իրենց սպիտակ պետի փոխվի։ Սատար են կանգնել, կըրկնում եմ։ Աշնանային նստաշրջանը բացվել է։ Այդ իսկ իմ հայտարարությամբ։ Իսկ ինչ է նշանակում այդտեղ գործողությունները լինում։ Հարցը, հարցը ձևակերպեք, հարցը։ Ես ասում եմ, այդ ուժը, որտեղ որ գնում եք Պարզը, դուք ինքներդ եք ասում որ Գագիկ Ծառուկյանը այդ նման քայլերի կողնակի չի ընդհանրապես։ Հետո ես թերթում եմ լսում եմ ձեզ։ Դե ոչ էլ կողմնակից չէ։ Բայց երկելույթի մեջ կան էսպիսի تۆղեր դրան մենք սատարենք։ Բայց հասկանում եմ ինչու են մարդիկ դա։ Այո, որովհետև հնարավոր չէ սատարել։ Հնարավոր չի չսատարել այդ մ Հացի դեղի հնարավորությունից է զրկել մեզ։ Հնարավորությունից է զրկել տարական իրավունք պաշտպանելու, հնարավորությունից է զրկել արթարության շունչը ներքաշելու, անի ելանելյության զգացումը կարաչացնել։ Որևէ մեկը չի quisում էս քարտիկը։ Սասնա ծռերի քայլերը դուք ընկալում եք միայն այդ ձեր ասածի խոսքերի։ Սասնա ծռերի շարժմանը։ Մասնակցում էին տասնյակ հազարավոր մարդիկ, զորորինակային երթերը։ Եվ բողոքի ակցիաները որոնք որ կային։ Այո, չի կարելի քարնետել, այո, չի կարելի կրակել, այո, չի կարելի մարտսpanել, այո, չի կարելի բռնանալ։ Չի կարելի ծեծել։ Պարոն Ուրիխանյան, Փաստորեն տեղի ունեցել է։ Սա լուրիթա արթարացի է, այո, ժողովուրդը ճնշված է նյութապես, ճնշված է հոգեբանապես, ճնշված է գրեթե բոլորի մասներով, մտնող լորտ չկա օբսկուր։ Եվ արթարացնում է այս քայլերը, պարոն Ուրիխանյան, ինչ որ տեղի ունեցա ՓԱՊԾ-ի գնդում։ Դուք այնիշը որ դուք ասում եք՝ եմ արթարաց, այո, ձեր քարտիկը։ Մարտիկ արթարացնում էին։ Հմ։ 13.000-ը որ մարտիկ արթարացնում էին։ Ձեր քարտս ես սուղակի ուզում ե եւ բռնություն գործած ամեն ոստիկանի պատժելու ենք, սա անհետևանք չի մնալու։ Դուք ձեր հայտարարության մեջ ասում եք՝ ես պահանջում եմ, պահանջում եմ, որ բոլոր տեսակյի զանգագրությունները վերեր։ Անցել է բավականին ժամանակ, ինչ չի կարել։ Նորից կերկնեմ, հավանաբար հավանաբար պլանավորած հարցերի հերթականությունից մի փոքր հար... առաջ են ընկնում պատասխանները, դրա համար դուք նորից հարցնում եք։ Նորից եմ կերգնում, աշնանային նստաշրջան ազգային ժողովում բացվեց ի՞նչ է այդ պահանջով ուղղված իշխող ուժին՝ մասնավորապես խոստակ գալուս Ծառաքյանին։ Դրան հաջորդեց տොරգրա հավաքը, որին մեացան բազմաթիվ падգամավոր գործընկերներ։ Դրան հաջորդեցին հանձնաժողովներում աշխատանքները։ Ա, պաշտոնական հարցումները, գործերի ընթացքները պաշտոնական հաշկողության տակ վերջները։ Արցուն, կա ինչ որ արցուն, դուք արցունը ո՞ստի կանել բաժինը։ Դուք չեք տեսել քրյական դուք չեք տեսել 10 քրյական գործեր, որոնք հարուցվեցին հատուկ քնչական ծառայությունով։ Դուք չեք տեսել ազատված զերբակալված եւ սանկցիաների ենթարկված ոստիկանեք։ Ո՞չ ես չեմ հավարում, որ դա բավարար է։ Ո՞չ ես չեմ հավարում։ Շատ բան ես չեմ համարում, որ բավարար է։ Ավելին դեռ շատ բան Դերևնննում որպես օթոմ քրակոց, ան պարկուճ դատար քրակոց, ցավոք սրտի, որովհետեւ ես մեկ պատգամավոր եմ եւ ի մեկ պահանջին, երբ որ մեիանում են 10, 20, երբեմն ըղել է 50 պատգամավորներ, դա ողքեվորություն է առաջացնում, բայց մենք ճունենք մեծամասնություն մասնատված այո թույլատած խմբակցություն է եղել հուսան որ ցարուկյանի վերադարձով վստահ են որ իր վերադարձով ոչնչաց նման իրավիճակ չի կարող լինել ու բավարարված լինելու համար այո պետք է ունենալ իշխանություն ռուսկա բանական կենտրոնում ցանը վիրատությամբ Ես փողարենը պայմանավորվել է առողջապահության նախարարի հետ, որպես ոչ հարուստ անձ, հարուստ չեմ, ապահովված են, բայց հարուստ չեմ։ Եվ այս հանգարժեք վիրատությունը անել պետ պատվերով ինչպես ընդունված է իշխանական կամ մերձիշխանական միջոցակալների մոտ եւ падգամավորների մոտ։ Փողարենը պայմանավորվել է մեկ տարվա պատերազմական գործողություններ սկսեցի ռուսկաբանական կենտրոնի այդ հեղ անմախիտար վիճակի հետ կապված ցելոֆանը թաղանտներով պատած պատոաներից սկսած վերջացած ախորային դիագնոստիկ ու բուժական սարքավորումների թեմաներով, ինչի արդյունքում նախարարը նեղացավ ինձանից, մարտիկս սկսեցին միջնորդել, ես ինչ էս անում եւ այլն եւ այլն։ Արդյունքում մենք հիմա ցելոֆանը թաղանտների տեղն ունենք մետաղապլաստե պատոհաններ, համեմատաբար մարթավայել անհամեմատ նախկին վիճակի համեմատաբար անհրաժեշտի մարթավայել բուժ հաստատություն հիմնարկ ու անհամեմատ այլ սпасարկում։ Իհարկե, քննությունները լուսվացնեն։ Սա էի մտեցումը ամեն ինչի վերաբերի։ Շատ լավ։ Բարու խոհանան, հիմա ինտրոդուկցիաներն են, գիտեի կրեդիտինգ այնով հայտնի որ դուք առաջա դրվել եք։ Ինչ պայքար է գնալու ռեսուրսների, թե ոչ հնարավոր է այլ կերպ հիմա ասում են իշխանություն այնպես ռեսուրսները ներդրել, որ պայքարը ավելի շատ իրենց մեջ եւ իրենց ռեսուրսներից դուք այս պայքարի մեջ որ տեղեկ տեսնում ձեր այլ ինչպես եք տեսնում ձեր վայքարը համանդրական հանրակեն ոչի հաստացի հաղթանակը նախագահական ընտրությունները թեկոսնախորդ խորհրդարանական ցույց տվեցին որ հին մեթոդներով իշխող ուժը չի կարողանում այլևս կվի ապավովել մարդկանց գումար են տալի մարդիկ գնում են վերցնում են գնում են քվերկում են իրաց ուզացիպես շատ մարդիկ չեն վերցնում ավելի մեծ թվով մարդիկ ուղակի իներտ են չեն հավատում որևէ մեկի չեն մասնակցում հնարվեց այս ռեյտինգային ինտերակցիա փոխարինելով եղած մեծամասնականը, ват մեծամասնականը շատ ավելի վատ, ավելի մեծամասնականով, բայց քանի որ մատուցվում են տեխնացուները կուսակցական ցուցակներով, առաջացել է այսպիսի մի կազուս, եւ հիմա առանց ցուցակա մարտքից բացատրելու, որ իրենք վերցնելու են քվյաթերթիկ, որի մի երեսին նշված է լինելու տվյալ կուսակցության կամ դաշինքի անվանումը, եւ անկախ նրանից, որ անձի համար կքվյարկեն Եթե քվյատերթիկ մյուս քվյատերթիկի մյուս երեսին որևէ անցի դիմաց Ապա այդ քվիաթերապիայի վրա նշված հանրապետական կոսակցությունը որովեկերբ չի փոխվել ու եւ ցանկացած անձին տրված ցայնը հանրապետականի քվիաթերապիքում գնալու է հանրապետականի օկտին։ Կարծում եք ցանո՞չի հանությունը դրան։ Ցավոք սրտի ցանոթ չեն եւ սա պետք է մարդկանց բացատրել։ Այո, ես ինքս առաջադրվել եմ թի 2 ընտրատարածքում Արապքիրա ճապնյակ Դավթաշեն, որովհետեւ հույս ունեմ եւ հավատում եմ, որ հատկապես այդ համայնքներում եւ դա դրսեւորվել է աշխոնական վիճակագրությամբ։ Առավել թովեն այն մարդիկ, որոնք թերը հավատեն, առավել թովեն այն մարդիկ, ովքեր ինքնական կարծիք ձևավորելու ունակ են, ովքեր ուզում են փոփոխություններ, ովքեր ուզում են իրենց mashtի վրա զգալ այդ փոփոխությունը եւ իրենց խոვენ չեն տալու մի քանի 1000 դրամի դիմաց ծախելով այն պատգամավորին, որը 5 տարվա ընթացքում հենց իրենց գրպան বেরում է շատ ավելի շատ գումար, հենց իրենց իրավունք պաշտպանում եւ վերականնում է անգամներով ավելի մեծ արժեքի չափով եւ հենց իրենց ծառայությունների արժույթը։ Այս փ <li> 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 Այս դեպքում է տեղում է, միջև ընտրություններն են այս բոլորը։ Նախև առաջ ընդիմադիր ուժերը պիտի առավելապես միմյանց չխանգարեն։ Եվ տեղերում, եւ քարոշչության, մարտավարության իրականացման փոխարեն։ Իմայլ դուք ոչինչ է նկատելիքա, այդտիսի պրոցեբան կա թե առանց։ Իհարկե կա։ Իհարկե կա։ Անդիմադիր գործիչներ կան, որոնք 24 ժամ հանրային հերրոստատեսության կամ իշխանության մերզավորի, մերզավորների հերրոստա ալիքներով շրջանառության մեջ են եւ գարցես թե տեղի անտեղի արդեն օկտագորցում՝ յին անդիմադիր գործընկերներին կարծես։ Ինչը նկատել ես, բարոն Ուրիխայ, զարմանալի էր, որ իշխանությունը հիմնականում ամեն անգամ ես ասում եմ, անդիմությունը մռածած, ընկել է իրար Իսկ ժողովը, ժողովը ասում չակերտա, որ ջանի։ Մենք դա չենք կարել, չենք անելու։ Որևէ մեկի հասցեին, որևէ թե դու խոսք չի լինելու առավելևս ինդիմադիր գործընկեր։ Այսինքն, բացառապես ինդիմադիր գործընկեր։ Մեդիա չեն տեսնի, այս ընթացքում հաստատ Ծառոյան դաշինքը ինդիմադիր մյուսների հետ կապված չի լինի դեպքսի բան։ Կոչ եմ անում նաև իրենց։ Ինչ վերաբերում է վերահսկողությանը, անշուշտ անհրաժեշտ է համադրել մեր գործունեությունը վստահված անձերի, հանձնաժողովների, անթամների, կազմակերպիչների, դիտորտական առակելությունների այդ աշխատանքի mass-ով ու նաև ընդտրական գործընթացը վերահսկել, դա շատ կարևոր բան է։ Շատ լավ։ Հաղորդման վերջում կան ավանդական հարցեր, ակնկալում են շատ կարճ եւ անկեղծ պատասխաններ։ Ես վախենում եմ ինչից։ Օ՜, շատ բանից, շատ բանից։ Ամենակարևորը՝ մերձավորներիս սպառնացող վտանգից։ Ամա ի՞նչի համար։ Շատ բանից։ Բազմաթիվ երևույթներից, գործողություններից, օարարկներից, իրավիճակներից, մարդկանցից։ Ափսոսում եք ի՞նչի համար։ Այն ամենի համար, ինչ կարող էր արվել ու չի արվել, եւ բազմաթիվ այնպեսի բաների համար, ինչ արվել է եւ չպիտի արվեր ըը ասում եք անկուն 3 աստիճան կյանքից համար մարդկանց համար աստու առաջ եթե մեկ բառով գնահատեք։ Ձեզ համար ինչպես է ապրել մարդկանց համար ինչպես աստու առաջ ինչպես։ Չունեմ պատասխան։ Եվ եթե սկսեմ հիմա փիլիսոփայել ու վերել բարդ համադասական նախադասություններով խորը խոհեր, դա իրականություն չի լինի։ Ուզում եմ հուսալ, որ կհասնեմ։ Դեռովս ինձ դասում եմ 200 հարց այն ներկայ համեմատ 200 հարց ներկայացիչների մեջ։ Ուզում եմ գալ այդ իմաստությանը, եւ երբ որ կբացահայտեմ, եթե բացահայտեմ, թե ինչ է կյանքին ինձ համար հատկապես այդ 3 դրվակով, ապա կունենա 1 միլիոն 200 000 դոլար Նոբելյան մրցանակի տեսքով։ Շնորհակալ եմ։ Ձեր կյանքում ստացած ամենաճանը հարվածը։ Այդ պիսիք եղել է։ Հարազատ մարդկանց կորուստ։ Մարտուց թանկ բան առավելivս հարազատ մարտուց թանկ բան, չունեմ, չունեմ չեմ ունեցել, չեմ էլ ունենալու։ Ձեր թ կողմերն են։ Պաշտմաթիվ են։ Ոժեր եք ինչով հավատքով, հավատով եւ համոզմունքի առանցքով։ Ինչպես նաեւ անշուշտ, ինձ ծիրոց ու ինձ կող, կողմ իմ կողմից սիրված մարդկանցով։ Եվ հավատում եք ինչին օ։ Աստծո։ Ձեς շահույմ է որ ասում են ամենա գնամեծար падգամավորն է որ միակն է նախարարների հետ խոսելուց այսպիսի ռևերանսներ է անում երկրագնդի ամենաչքնախ նախարար հարգարժան օրիորտ եւ այլն։ Դեմս ասացիք նախարարների մարտիկ կմտածեն կաբինետին ռևերանսներ եմ անում։ Նախարարին կոնկրետ նկատի ունեմ նախարարին։ Եվ А се ти дзешоуйме, որ դուք այդպեսի չեն ասել, այս ասացի, շնորհակալություն։ Շնորհակալ եմ։